Boeie, ek is die soorte. Boeie, want sy marsom. Laaf, zorro, hang die stad, hier sak het al kan ons. Boeie, is om hier maar met knedara wat soot werk en al gal gaan soot hy loot zag kat zors. Zara, hamperie, is dat gasje gebeur en koot is, het al kan ons. Te takutun is gebaartrana, het al kan hem. Maar sal my bajak gemeen ketak aan as. Sana. Sara ra gemeen ketak aan, kwaboot. Oei. Ek kan ek net etig my direk, jy het my kind. Merci chat, snoe ek gou. My banner het dit geskhntrem. Mer bolori khashere berek, heto gazanum inch mna, et gazanov berek direk mashayi dimats, eli. Ah, kezel khsek meshu kharnenk, ay totik. Inch menak jur berek, eli. Վայ, Զարա, եկել հասել ես ծաղկածոր, որ մենակ ջուր խմես, ջուրը կարայիր տունն էլ խմեիր։ Լիլինքը խաշի ջրի հետ էր։ Մերսի շատ։ Շնորհակալություն, ինձ է կբերեք, չէ։ Ախ, սկսենք երեխեք, հա, ոչ է։ Մի րոպե իմ խաշը բերեն։ Բայ ես։ Դիմացի Մաշա։ Շնորհակալ, ոյ, շիշտակա։ Դե երեխեք։ Մերսի բրատի։ Բարով տեսանք։ Բարով տեսանք։ Մնում է Լիլին նորմալ քշի, բարով խերով հասնենք տեղ։ Հա, երեխեք, դրա համար ես չեմ խմում, որ նորմալ բարով խերով ձեզ հասնեմ տուն։ Ուշուտ եմ ասել, հետ գնալուց ես եմ դեմը նստում։ Զոնա, հանգստացի, բոլորս էլ դեմն ենք նստում։ Որտեւ հետևը Մաշան է նստում։ Ես ավելի լավ առաջարկ ունեմ։ Զարային ու Սոնային կնստացնենք դիմացը, քեզ է կդնենք բարդաչոկի մեջ։ Լավ, եկեք ստույն, երեխա։ Երեխեք, հլի միան մածուցողին կանչեք։ Ինչ է եղել։ Բայց ինչի լավաշ են բերել։ Իսկ ինչ որ այս լավաշը։ Բա։ Լիլի։ Այդ ձևնա տենց խաշը չոր լավաշով են ուտում։ Սոնժա, մեկի ասա թող բանելի սրբիջ բերեն։ Ինչի ուզում ես կծվես խաշի մեջ։ Բայցի, Թոմա ջան, խաշը տենց են ուտում։ Հա, դե որ տենցա Սոնա, ասա մեզ էլ սրբիջ բերեն։ 4 հատ սրբիջ ու մի հատ բերմակ։ Սոն մի հատ աղը կտաս։ Հասա մի վերքը։ Բայց երեխի կողը թափվեց, հեսա կռիվ ալնելու։ Չէ, հեսա խաչքը քաշեմ, կռիվ չլինի։ Աղի վրա։ Չէ, մաշայի վրա խաչքը քաշեմ, որ կռիվ չլինի։ Դե լավ, հերիքա կռվեք, եկեք ուտենք։ Ահա։ Ահա։ Երեխեք, մի բաժակ խմենք։ Դավայցի։ Մի րոպե, բայց ի՞նչ ենք խմում երկրորդը։ Երեխեք, երկրորդը ես կասեմ։ Ասա։ Էհ։ Լիլի, մենակ էդ կենացը գիտես։ Իսկ չմա ինք հետ երկու տարը գիտի։ Էին ու հեին ա գնացը մենա։ Մաշա, ինչ ես մատերով ուտում։ Ձևը տենց ա, խաշը մատերով են ուտում։ Բայց դու երեք բորշն էլ էիր մատերով ուտում։ Բայց երեխեք, խաշը մատերով են ուտում։ Դե ասում եմ։ Մատուցող, մեզ մի երկու զույգ մատ բերեք, էլի։ Ոյ, Լիլի, սուս մնա էլի, թող հանգիստ ուտենք։ Մաշա, ամեն դեպքում զգուշեղ էլի, մատերը չշփոթես, խաշի մսի հետ կուլտաս։ Լսի, Թոմա, խաշը իմ ամենասիրելի ուտելիքներից է, թող հանգիստ ուտեմ։ Հա, Մաշա, խաշը քեզ շատ համապատասխան ուտելիք է, դաժ անունն է հետդ բռնում։ Խաշ, Մաշ։ Երեխեք, բայց ինչ անհարմար բան ստացվեց, որ սենց ընդհանուր սրահում նստեցինք։ Ավել լավ չէր կուպե վերցնենք, գնայինք ընդեղ ուտենք։ Բայ, Զարա, կուպեն ուտելու համար չի։ Դե ասում ասեցի, կուպեն ուրիշ բանի համար է։ Երեխեք, գիտեք չէ, որ ժամանակին խաշը աղքատների ուտելիք է, աղքատներն են շատ կեր։ Սուտ ասոնա, աղքատների ուտելիք ոնց կարալին, աղքատները ոնց կարային խաշի համար վեր կենային հասնեին ծաղկածով։ Մաշա, քունը տարավ։ Ահա որ, բայց դեր չէ, ամենալավ բանն է այդ խաշից հետո գնալ մի քիչ քնել։ Էտա, Մաշա, խաշը կեր, գնա քնի մինչև գարուն։ Երեխի, բայց գիտեք չէ, իմ քունն էլ մի տեսակ տարավ։ Լիլի, դու էլ կեր բրդի քնի, որ գնանք։ Քնես։ Թոմա, գժվել ես, ոնց կարամ ստեղ քնեմ, այստեղ որտեղ քնեմ։ Իս հետ գնալուց ավտոյի մեջ կքնեմ։ Աղջիկ ջան, գժվել ես, դու ես քշելու ավտոն։ Ահա, Սոնա, ուղա
Ուղղակի ես քնած ավելի լավ եմ քշում։ Վայ, երեխեք, սյո, էլ չեմ կարում ուտեմ։ Կշտացար մար։ Չէ, ձեռը հոգնեց։ Երեխեք, ես քոնե խմեցի չտակացա։ Էլի մրսում եմ, գոնե Լուիզը ստեղլներ, մի քիչ իրար կծենք, տականայինք։ Բայց իսկական էլ ինչի Լուիզին չենք ասել, երեխեք։ Օ, ինչ ամոց ստացվեց։ Երեխեք, դեմ Լուիզը հաստատ մեր հետ խաշ ուտելու համար ցեն շուտ չէր արտնանա։ Դրա համար չեմ զանգել իրան։ Երեք տեսել էի, գիտեք, չէ՞, ու մի բերան չասեցի։ Դե բերանը զբաղված ալինու միշտ ինչ ասես։ Նա սպասեք զանգեմ։ Հաստատ քնած արն էր, բայց սպասեք զանգի, որ հետո չմարան նեղը բանը։ Ալո, ալո, Լուիզ, Հաջան, ես քնած ես։ Չէ, այսօր շուտ եմ արթնացել։ Յո, խեր լինի։ Խերա, խերա, Չարենցի հետ եկել ենք խաշ ուտելու։ Հələ դուրս ա։ Յա, Լուիզ, այդ Չարենցի հետ գնացել եք հին հայկական լեռնաշխարի միջագետքում բարձրավանդակի վրա դինոզավրերի զինգերից սրած խաշ եք ուտում։ Հա, գոնե սխտորով ես ուտում։ Չէ, ես սխտոր չեմ սիրում։ Հա, դե մոռացել էի, ճիշտ ա, վամպիրների սխտոր չի կարելի, չէ։ Լուիզա, բա դուք որտեղ եք խաշ ուտում։ Ծաղկաձորում։ Վայ, բա մենք էլ ենք ծաղկաձորում, խիչ եմ ձեզ տեսնում։ Հələ տուր, արի մի րոպե։ Աղջիկներ ջան, բարև ձեզ։ Բարև։ Ո՞նց եք։ Լավ։ Լավ, լավ, ես ինչ լավ բան եք որոշել։ Հա, Լիլի ջան, բա խիմի կես բերանձեն չհանեցի։ Կարճան, ես միշտ էլ ձերներ եմ հանում։ Ուղղակի դու ես հերու, չես լսում։ Մի հատ հեռախոս տվեք, էլի։ Կարճան, պրիվետ։ Պրիվետ, պրիվետ, մարջ ջան։ Կարճան, իմացել եմ ծաղկաձորում ես, հա։ Հա, բա ո՞նց։ Իսկ կարողա, քանի որ մենք միասին ծաղկաձորում ենք, գնանք երկուսով ճոպանուղի նստենք։ Չէ, մարջ ջան, ցավոտ ա։ Ինչն ա ցավոտ։ Ճոպանուղուց ընկնելը։